Բարեկամներ, Բարձենյակը սիրով ողջունում է իր հեռուստադիտողին, ասում բարի լույս, բարի առավոտ եւ բարի ու հաճելի օր ենք մաղթում։ Եթե միացել եք մեր եթերային ընթացքին, ապա ասեմ, որ հետաքրքիր, օգտակար եւ ինֆորմացիոն առումով հագեցած եթերային հատվածը սպասում է հենց ձեզ։ Շնորհակալություն, եթե ընտրել եք Ֆորտունան։ Հարգելի հեռուստատեսողներ, ես էլ եմ ողջունում իմ գործընկերու ողջումներին, մաղթում եմ ձեզ բարձր տրամադրությամբ, ինչպես ասում են, ինչպես սկսես օրը, այնպես էլ կանցնի քորը, չէ՞, դա նույնը նոր տարուն են ասում, ինչպես դիմավորես նոր տարին, այնպես կանցնի։ Այո, ամբողջ տարին։ Այնպես որ օրը դիմավորեք ժպիտներով, հարգելի բարեկամներ, որպեսզի ձեր օրը անցնի հետաքրքիր։ Իսկ մենք կփորձենք, որ այս մոտակա ժամում կես այնպես անենք, որպեսզի ձեր օրը լինի քիչ թե շատ տարբերվի մնացած օրից ավելի ճիշտ։ Եվ այսպես ժամանակին հենց հին Հունաստանի ձիթենների ստվերի տակ է ծնվել փիլիսոփայություն գիտությունը, որը թարգմանաբար նշանակում է իմաստասիրություն։ Հին Հունաստանը վաղուց չկա, սակայն նրա հանճարեղ քաղաքացիների իմաստուն խոսքերն անմահ են։ Այ եւ դրանցից մի քանիսը սիրով ներկայացնում ենք ձեզ։ Յուրաքանչյուր օրենք Սարդոստայնի է նման, թույլը խճճվում է դրանում, ուժեղը պատրում է այն։ Եվ հույն փիլիսոփաներից Պյութագորասը, հարգելի բարեկամներ, ասել է, որ երջանկություն մի փնտրիր ուրիշ տեղ, այն միշտ քո ներսում է, այնպես որ կգրկվի նման մի փոխեք ձեր տեղը, եթե ձեր վրայից է այդ օդը գալիս։ Շատ լավ ասված։ Իդեպ Հեկատոնասը ասել է, ուզում ես, որ քեզ սիրեն, ուրեմն սիրիր ինքդ։ Կարևոր փաստ։ Իհարկե, ինձ թվում է, յուրաքանչյուր մարդ, եթե ուզում է լինել սիրված, եթե ուզում է, որ իրեն հարգեն, նույն վերաբերմունքը նախ եւ առաջ ինքը պիտի ցուցաբերի դիմացինի նկատմամբ, հետո նոր պահանջի։ Մեծագույն փիլիսոփաների Սոկրատեսն էլ ասել է, ով ցանկանում է փոխել աշխարհը, ապա պետք է նա փոխի ինքն իրեն, այնպես որ դու էլ մի մասնիկ ես աշխարհի, եթե փոխես քեզ, նշանակում է, որ ինչ որ միջապով արդեն փոխում ես աշխարհը։ Ճանաչիր ինքդ քեզ, սա Հիլոնի խոսքերն են։ Շփման վայելքը ընկերության գլխավոր նշանն է, Արիստոտելն է ասել, հարգելի բարեկամներ, այնպես որ շփվեք եւ զանգահարեք ձեր ընկերներին։ Արիստոտելից եւս մեկ միտք՝ յուրաքանչյուր մարդու հատուկ է սխալվել, սակայն իր սխալը կարող է պնդել միայն հիմարը։ Այո։ Ով ցանկանում է առանց թերությունների ընկեր ունենալ, նա մնում է առանց ընկերների։ Մի փնտրեք շահախնդրություն, մի փնտրեք այնպիսի, այսպես կատարյալ ընկերություն, որոնք դուք նույնիսկ դուք չեք կարող առաջարկել ձեր ընկերներին, որպիսի ունենակ մարդիկ, համախորներ կամ ընկերներ ձեր կողքը, ինչպես մեր լորեցիներն են ասում, ձեր թիկունքին կանգնած։ Այո, լավ սկիզբը, ինչպես ասում են, գործի կեսն է։ Եթե ինչ-որ բան եք ձեռնարկել, որ պիտի իրագործեք հենց այսօր, ապա արթնացեք ժպիտով, անցեք գործի ու իմացեք, որ հենց սա է հաջողության գրավականը հասնելու ձեր ցանկացածին։ Արիստոտելն էլ ասել է, հարգելի բարեկամներ, որ մարդկանց իրենց ներկայությամբ գովելը դա արդեն քծնանքի նշան է, այսպիսի բաները մի արեք, աշխատեք ոչ թե հետևից խոսել, այլ պարզապես տեղին եւ արժանի ժամանակ գովել մարդուն։ Երկար ապրելու համար ունեցիր հին ընկեր ու հին գինի։ Ահա երկուսն է շատ կարևոր փաստ է, որպեսզի ձերքիտական պայման ունենաք։ Այո, եւ վերջին հաղթական այսպես մտքերից, հարգելի բարեկամներ, Պլատոնն ասել է, առաջին եւ լավագույն հաղթանակը քո իսկ անձի նկատմամբ հաղթանակն է, եթե դու կարողանում ես քո մեջ փոխել ինչ որ մի բան, դա նշանակում է արդեն դու ինչ որ մի քո կարծրատիպի մեջ ինչ որ փոփոխություն ես մտցրել եւ հաղթել ես հաղթիր ինքդ քեզ, որպեսզի արդեն կարողանաս հաղթել նաեւ մնացածներին։ Նույն հաջողությամբ կարող ենք ասել, որպեսզի մենք լինենք ավելի լավ ու դառնանք ավելի լավը, նաև լինում են բնավորության գծեր, որոնք մեզ չեն հերիքում, այսպես ասած։ Օրինակ, համբերատար լինելը իմ թերություններից մեկ է, թերևս կարող եմ ասել։ Ինձ թվում է շատ մարդիկ կան, ովքեր համաձայն կլինեն ինձ հետ, որ երբեմն մենք իսկապես չենք կարողանում համբերել կամ էլ այդ ժամանակի մեջ չենք տեղավորվում, որովհետև ժամանակը մեզ համար դառնում է ավելի երկար, երբ մենք սկսում ենք սպասել ու համբերել։ Իսկ ինչ է պետք անել, որպեսզի լինել ավելի համբերատար։ Հենց այս մասին պիտի խոսենք, իհարկե մասնագետների կարծիքների եւ իհարկե նրանց պնդման օգնությամբ, ընդհանրապես մի քանի րոպենից իսկ այժմ երաժշտական ողջույն հատուկ ձեզ համար։ Հարգելի հեռուստադիտողներ, նորից բացենյակի տաղավարում ենք, ասում ենք բարելուց բոլոր նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել, իսկ մենք ասում ենք, որ մենք արդեն սկսել ենք մեր աշխատանքները եւ արդեն ներկայացրեցինք մեր հին փիլիսոփաներից, հույն փիլիսոփաներից ավելի ճիշտ, հին հույն փիլիսոփաներից, դրանք ինչ գեղեցիկ մտքեր են ասել։
Այսօր մի տեսակ կարծես թե դասական ոչով ենք մենք այսօր ելույթ ունենում, բայց ասում եք կամաց-կամաց կփոխվենք իմ գործընկերուհին, այսպես մի տեսակ դասական է այսօր եւ թաղցային ինչ-որ երանգներ եմ զգում, երևի դա աշունն է մեղավոր, որ Աշունն է մեղավոր, երկուսը միանգամից, այո, այն շունը, որ գտնվում է աշնան, հարգելի բարեկամներ. Եվ ինչպես արդեն իմ գործընկերուհին հուշեց մեզ, հարգելի բարեկամներ, ինչպես լինել համբերատար եւ ինչեր կան, որոնք կարող են մեզ հանել համբերությունից, այսպես ասում ենք, լծվել է մեր համբերության բաժակը, այս դեպքում արդեն նույնիսկ դարել է գրաֆինկը, հարգելի բարեկամներ, լսել է համբերությանս գրաֆինկան, բայց ինչևիցե շարունակենք եւ պարզենք։ Կեսը բաժակ չէ, այլ գրաֆինկ։ Այո, գրաֆինկը, բայց որ թափվում է, թափվեց։ Միանգամից ամեն ինչ թափվում է։ Եվ այսպես, իմացիր դրդապատճառները, հարգելի բարեկամներ, գիտնականներն ասում են այն բանի կամ իրավիճակները, որոնք ձեզ դրդում են, որպեսզի դուք դուրս գաք, այսպես ասած, համբերության այդ իրավիճակից, արդեն մոռանաք այն ամենին, ինչ ինչ է կապված է արդեն համբերության հետ, դրանք հիմնականում լինում են աշխատավայրում, մարդկանց գործոններ, կենցաղային խնդիրներ եւ ընտանիքներում։ Պետք է պարզապես, հարգելի բարեկամներ, օրինակ եթե դուք տան ունեք պրոբլեմներ, պետք է այդ պրոբլեմներով գնալ հասնել աշխատանքի վայր, եւ եթե ինչ-որ մի փոքրիկ գործ է տեղի ունեցել, այնքան մի փոքրիկ ինչ-որ վեճ էլ չէ, հարգելի խնդիր է եղել, դու միանգամից հիշում ես տան խնդիրները մեկտեղ, այսպես ոչ ոքես չի հասկանում եւ դու սկսում ես անտեղի տեղը այդ տան խնդիրներով հանդերձ գալ աշխատանքի վայր, եւ քո այդ ամբողջ զայրույթը, ներվայնացած այդ վիճակները հենց արտացոլեր աշխատավայրում պետք է ճիշտ գտնել հենց այդ համբերության դուրս գալու պահը, հարգելի բարեկամներ, որպեսզի ուրիշ մեղավորներ չգտնես, եթե դու կարողանաս գտնել այդ ամեն ինչը, ինձ թվում է արդեն ամեն ինչ ճիշտ եղում կլինի, կգնաս տանը, տանը կճղայնանաս, եթե աշխատանքի տեղը կլինի, աշխատանքի տեղը կճղայնանաս, կամ աշխատես իրերը այսպես տարանջատել ինչ։ Թաթուլ, հետաքրքիր է, ինչը կարող է քեզ հունից անել։ Երեք բար։ Այո։ Ահ, չեմ կարող ասել հիմա երրորդային կրանից, բայց երեք բար կա, որոնցից մեկը, ինձ թվում է, վերջերս դու լսեցիր եւ մենք խոսակցություն ունենք հենց այդ բարի շուրջ, որ դա ինձ կարող է հունից անել, մեր գործընկերուհիներից մեկն էր այդպես խոսում, ինչևից է, դրանք բարեր են, պարզապես, բայց պետք չէ այդ բարերը հանել հունից, ասել, որպեսզի մարդիկ չէ, գիտես, հետաքրքիր է, ես բարի նկատի չունեմ, ինչն է կոնկրետ, որ կարող եք ես հունից անել։ Հա, դա այդ բարը վերաբերմունքի արտահայտում, դրա համար կարող է։ Հա, վերաբերմունքը կարող է հունից անել, էլ դե կան լիքը պատճառներ ինձ թվում է, բայց ես ինչ չեմ համարում, որ ես շուտ բռնակվող մարդ եմ եւ շուտ կարող են լցնել իմ համբերության բաժակը, ես կարող եմ ահագին համբերել, բայց աստված ոչ անի էլ դա չկարողանամ համբերել, որը չեմ կարողանում համբերել, այդպես լինում է, չէ՞, որ գետը հավաքվում, այսպես ժողովրդական ասածիպես, այսպես դամբա են կապում, որպեսզի լցվի, երբ որ պատրվում է, նայել ինչ որ կամած չի գնում, էլ միանգամից այսպես քշում տանում այդ ամեն ինչ, նորից պետք է կառուցել։ Այ, այսինքն կարելի ասել, պետք է վախենալ ու զգուշանալ։ Չէ, իհարկե ոչ, ես վախենալու չեմ։ Մի ասեք։ Ծածկ ջան, դու այնպեսի բան ասացիր հիմա։ Չէ, բայց չի եղել, որպեսզի այսպես ինչ որ բան կուտակվի կամ Հա։ Դե դրա համար պետք չի ունենալ, ինչպես դու իր ասում, համբերության գրաֆինկա։ Դրա փոխարեն պետք է ընդհանրապես բաժակ ունենա։ Ու երբ այդ համբերությունը թող երբ հատնի, ասենք, գոնե թող այդ բաժակը կոտրվի, ոչ թե այդ մեծ գրաֆինկան կամ այլ այդ քաղաքացիական։ Չի կոտրվում, պարզապես թափվում է, նորից դատարկվում։ Շատ լավ է։ Իսկ ով կարող է այնպես անել, որպեսզի դու ավելի համբերատար դառնաս։ Ա, ես։ Դու ինքդ քեզ կարող ես դրամադրել։ Ինքս կարող եմ ես դրամադրել։ Գեցես Թաթուլ։ Լավ, հաջորդ պատճառին անցնենք։ Եթե ինչ-որ մեկը ինձ փողից ասի տրամադրվի, մի ոչինչ համբերատար եղ, ես ոբշեմ։ Դուրին տամ քեզ միջակ ես ստացա։ Պետք չէ, Թաթուլ ջան։ Հա, էստեղ։ Ո՞նց որ դու արդեն։ Ո՞նց է ես քեզ արդեն համբերել։ Այն արքային, այո, արքայի պատմությունն է։ Լավ, չեմ ուզում հանել քեզ համբերությունից, չէ, ընդհանրապես ուզում ես զրուցել նաև ընթացքում, հետաքրքիր էր կարծիքներ փոխանակել ամեն դեպքում, ինչպես դու էիր ասում դուրս գանք դասական վիճակների, չէ՞ չէ կարող է օրինակ ունեց անել։ Այն շուն է անշան։ Չէ, ոչինչ ինձ ունից չի կարող անել։ Ազնվությամբ եմ ասում, ոչինչ ինձ ունից չի կարող անել։ Ես ինքս ավելի հավաքված մարդ եմ։ Ա, շնորհակալություն։ Ու երբ ազնվությամբ եմ ասում, ես հունից դուրս չեմ գալիս, ես ընդամենը կարող եմ, եթե այդ պահին զգամ սխալ իրավիճակ է, ամեն դեպքում, ավելի լավ է ես այդ մասին ասեմ, կապ չունի, ժպիտով ասեմ, զայրացած ասեմ, թե չգիտեմ, ամեն դեպքում փորձեմ։ Բայց եթե արդեն զայրանում ես, նշանակում է, որ ինչ-որ հունից դուրս է։ Հիմնականում ես սիրում եմ, երբ չեմ բարձրացնում տոնը, ձայնի տոնը, դա ճիշտ չէ։
ու հազարից մեկ է լինում, երբ այդպես կարողանում եմ ավելի բարձր տոնի մեջ, սակայն դա արդեն իսկ նշանակում է ինձ համար համբերությունից դուրս գալ, ավելին չի լինում Թաթուտը։ Ուղղակի գիտես ինչն է վատ, որ ես կարող եմ համբերությունից դուրս չգալ, բայց մի քանի անգամ լռելուց հետո ասել մարդուն հենց դեմ արդեմ այն ամենի մասին, ինչ ուղղակի նրա մասին մտածում եմ, ասել առանց նյարդայնանալու, առանց միմիկաների, ուղղակի կանգնել, ասել այ այս բան արեցիր, հետո սա, հետո նա ու այն ամենը, ինչ մտածում եմ նրա մասին։ Ու հետո այդ բարդը առաջիկա մեկ տարվա ընթացքում շոկից դուրս չի գալիս։ Անցնենք առաջ, պարզեցնել է պետք կյանքը, ասեմ ինչ է պետք անել դրա համար։ Այո, բացահայտման փուլերում ենք այդ բարեկամներ, տեսեք, աշխատում ես աշխատում մեկ անձնավորության հետ և պարզվում է, որ այո, ուրիշ մարդու հետ աշխատում։ Աշտանային շունը, հարգելի բարեկամներ, ինչպես է շարժենք առաջ։ Իդեպ, մի հին ասացված խորհուրդ է տալիս՝ դադարեցրու կյանքիդ տեմպը և հոտ քաշիր վարդերից։ Սա ինչ է նշանակում, եթե ավելի լայն իմաստով փորձենք հասկանալ, դա նշանակում է, որ երբ մենք տեմպի մեջ ընկած գնում ենք, մենք ժամանակ չունենք ոչ մի բանի համար, անգամ ընկերների համար ժամանակ չունենք։ Իսկ երբ մենք ուղղակի ցանկանում ենք, ինչպես ասում են ճակերտների մեջ հոտ քաշել վարդերից, նշանակում է մեզ հարազատ մարդ կանց հավաքել մեր կողքը, նաև մտածել փոքրինչ մեր մասին, ապա մենք դրա համար հաստատ ժամանակ կգտնենք, չէ՞ Թաթուլ ջան։ Եթե ես ուզում եմ քեզ զանգել հարցնել, թե դու ինչպես ես, ես հաստատ դրա համար ժամանակ գտնում եմ։ Ինձ թվում է դա այսօր շատ հասանելի է, դու կարող ես այդ ամեն ինչ անել։ Բայց դրա համար ժամանակ է պետք, որպեսզի հատկացնես, ինչ շատ կարևոր փաստ է։ Իդեպ, ժամանակի ընթացքում նաև մաղվում են ընկերները, ավելի լավ կլինի, որպեսզի հենց այս բաժնի համար պարզեցրու կյանքդ, մենք ի նկատի ունենանք այն մարդկանց, ում մեր կողքը, մեր շուրջը հավաքել ու համախմբել ենք, լինեն այնպիսի մարդիկ, ովքեր մեզ համար ավելի հարազատ են։ Երբեք ավելորդ մարդ պետք չէ պահել մեր կողքին, ավելորդ իհարկե ճակերտների մեջ ասված, այսինքն այն մարդը, ով ձեզ համար այդքան էլ թանկ չէ։ Այո, դե իհարկե սա իմ գեղեցիկ տոնի վրա հարցի դեր։ Այնպիսին նյութական տոնով է ասում Էռնան, կարծես թե ինչ-որ գեղեցիկ բանի մասին է ասում, բազմապես ասում է, ինչպես կարող է գործնել ընկերներին, բայց շատ նյութիչ, այսպես մեղմ ձայնով, և այսպես մեղմ ձայնով, հարգելի բարեկամներ, մենք գնանք վարսահարդարման։ Բարեկամներ, շարունակում ենք իհարկե շատ հետաքրքիր թեմայի շուրջ խոսել, ինչպես չկորցնել համբերությունը, եւ այստեղ խորհուրդներ կան իհարկե, որոնք վերլուծված են, բազմիցս վերանայված են իհարկե հոգեբանների եւ նաեւ այն մարդկանց կողմից, ովքեր զբաղվել են հենց այս գիտությամբ, թե ինչպես մարդը կարող է դիապետել սեփական զգացողությունները եւ չկորցնել համբերությունը։ Հաջորդը սա է, իրատես եղիր, ինչը պետք անել։ Կյանքի նկատմամբ իրատես պետք է լինել յուրաքանչյուր պահին, քանի որ ժամանակ առ ժամանակ իհարկե այնպես է դասավորվում կյանքը, ինչպես մենք հաստատ չենք ուզենա, որ լինի, որովհետև մենք այլ կերպ ենք պատկերացնում ամեն ինչ, սակայն այլ հունով է ընթանում իհարկե կյանքը, և իհարկե մեզ ստիպում է հենց այդ հունի մեջ խճճվելով կորցնել համբերությունը։ Եվ այսպես, ինչը պետք անել, պետք է հետևել հենց այս հետաքրքիր խոսքին։ Իդեպ, իմաստուն Սողոմոն թագավորը գրել է, ինձ համար շատ կարևոր էր Սողոմոնի հենց այս գրվածքը կարդալ, որովհետև սրանից ես թերևս շատ բաներ սովորեցի, առաջարկում եմ հետևեք նաև դուք այս խոսքերին, հետաքրքիր ամեն դեպքում։ Սողոմոնի, այո, Սողոմոնի, դե թագավոր Սողոմոն, իմաստուն Սողոմոնի, կարծես թե հարևանն է, ինձ Սողոմոնի, դե Սողոմոնը գա, այո, շարունակենք։ Այո, մրցավազքը արագ վազողներինը չէ, պատերազմը հզորներինը չէ, ուտելիքը իմաստուններինը չէ, հարստությունը հասկացողներինը չէ, բարեհաճությունը գիտություններինը չէ, քանի որ ժամանակ և պատահար բոլորին է լինում, մարդը չգիտի, թե երբ է իր ժամանակը գալու, այս է հզոր էր ասված։ Որովհետև ամեն դեպքում իսկապես շատ մի քիչ ավելի տարեց մարդիկ այսպեսի խոսք ունեն, ասում են, շատ կարևոր փաստ չէ, որ դու կարողանաս առավոտ շուտ արթնանալ, այլ շատ ավելի կարևոր փաստ է, թե ինչպես կընթանա օրվա ռիթմը։ Այնպես որ մի գուցե շուտ արթնանալն այդքան կարևոր չէ, իսկ եթե արթնացել եք, ապա հետևեք մեզ, մենք խոսում ենք շատ լուրջ թեմաների շուրջ, այսպես դասական մոտիվներով, իհարկե դե ներսից արդեն պորտկում ենք, չեն կարող ընդունանալ։ Դե հա, բա դասականի մեջ ով կարող է երկար ձգել, ոչ ես ամենայն դեպս։ Այո, ես դրա այդ պահով համակարծիք եմ քեզ հետ։ Ապրես, գիտես։ Եվ հարգելի բարեկամներ, ինչպես կարելի է ճիշտ կառավարել էմոցիաները, հիմնականում մեր էմոցիաները, այն ոչ Էռնան չունի և կարող է առանձ էմոցիական ունել և դիմացինին ասել այն ամեն ինչ մտածում է նրա մասին, հիմնականում դա էմոցիաների հետ կապ ունի։ Դու ասացիր, որ առանձ էմոցիաների կարող ես ասել այդ ամեն ինչ։
չէ, ես ինքնակնի առանց պորտկում այդ էմոցիաները, այսինքն առանց բարկանալու, առանց ճվալու, գորալու, ծեսելու, ջարդելու եւ այլն։ Հարգելի բարեկամներ, այդ պորտկումներն ու այդ մնացած ծեսել ջարդելն են հիմնականում հենց դրանք, հենց էմոցիաներն են, հարգելի բարեկամներ, որոնք արդեն ըստ ոչ ձեր ցանկության կամ ոչ արդեն մթագնաց վիճակով արտացոլվում են հենց ձեր մարմնի կողմից։ Եվ ինչպես կարելի է դրանցից ազատվել, չի կարելի ազատվել դրանցից պարզապես, պետք է դրանց կառավարել, որովհետև դրանք կան եւ դրանք ավելի շատ ձեր խառնվածքի մեջ են, ոչ թե հոգեբանության մեջ, դրանք դուք չեք կարող փոփոխության ենթարկել, պարզապես կարող եք վերահսկել։ Մարդիկ կան, ովքեր ասում են, երբ որ ինչ-որ ներվային վիճակների մեջ են լինում, նրանք պարզապես 1 րոպե այսպես աշկենները փակում են, հաշվում են մտքում 15 մետ խորը շունչ են քաշում եւ սկսում են նորից նորմալ։ Ես մինչեւ 10 եմ հաշվում դրության։ Ես նույնիսկ չեմ էլ հաշվում, որովհետեւ այդքան էլ լավ չեմ մաթեմատիկայից, հարգելի բարեկամներ։ Դու կարող ես հետ հաշվարկանել 19-8։ Շատ լավ ես մտածում, այ ես ցնցված եմ։ Եթե մարդ չի տարողանում հաշվել մինչև 10, ինձ թվում է հետ հաշվարկը ավելի դժվար։ Հատ ջան, կարողանում ես եթե վարել, չես կարողանում հաշվել մինչև 10, այ սովորեցնեմ, հետև ինչ բարդ բան կա։ Դա ուրիշ բան, տեսեք, հայտիկներով սկսենք։ Իսկ ինչպես կառավարել էմոցիաները, հարգելի բարեկամներ, նորից պետք է վերադառնանք այն փաստին, որ դուք եք ձեր տերը եւ դուք կարող եք այդ ամեն ինչ անել։ Մարդկա ստացվում է իր մոտ, մարդկա չի ստացվում։ Այնպես արեք, որ կարողանաք ինչ-որ մոդուլներ գտեք, ինչ-որ մաթեմատիկական հաշվարկներ գտեք, որտեղ եւ ոնց կարող եք դուք զսպել ձեր էմոցիաները եւ ինչպես կարելի անել, որպեսզի դիմացինին նույնպես չգցել այդ էմոցիաների դաշտի մեջ եւ այսպես դուք վնասում եք ձեզ, որովհետև ունեմ էքստրեսային համակարգի մեջ, որն է դարձել է դարի հիվանդություն։ Համաձայնում։ Իդեպ, երբ խոսքը գնում էր հաշվել մինչև 10, համոզված եմ, որ շատ դեպքերում սա իսկական փրկություն է, ինչու, որովհետև երբ մի փոքր դադար ես առնում ու ուզում ես հասկանալ, դու ուզում ես այդ բանն ասել այդ մարդու, որովհետև գիտես, որ եթե ասացիր դրանից հետո այլևս շփման ինչ որ եզր չես գտնել նրա հետ, դու հասկանում ես, որ չէ, չէի ուզում ասել, ավելի լավ է այդ բանին լռես, որովհետև եթե հանկարծ գնացիր այդ էմոցիաների հետևից, ապա կոչնչացնես ու կփշրես ամեն ինչ, որովհետև վերջապես ինչ որ բան կոտրելը շատ ավելի հեշտ է, քան կառուցելը։ Ավելի լավ է կառուցել ջերմ հարաբերություններ, ընկերական լինել, ավելի անկեղծ լինել, ժպտերես փորձել օգնել ընկերոջդ յուրաքանչյուր պարագայում եւ իհարկե երբեք չփորձել նրան դնել վատրության մեջ։ Այո, հիմա ինչ ես մասը ասած, այսպես տեսանյութ մեր։ Տեսանյութ մեր եթերում հարկի։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, նորից բացենյակի տաղավարում ենք, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ ասում ենք, որ մեզ կարող եք նաեւ դիտել on-line հարթակում, հարգելի բարեկամներ, www.fortuna.tv.am, այստեղ կարող եք մեզ դիտել բացի լորվա մարզից արդեն շրջանակներից դուրս, այնպես որ կարող եք մեզ հետևել, եւ մենք շարունակում ենք մեր եթերը, եւ ինչպես ասացինք, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են։ Խոսեցինք, թե ինչպես կարելի է զսպել էմոցիաները, եւ հիմա կխոսենք մեկ այլ էմոցիայի ժամանակ, այնուհետև դու հավատում ես երնավոր ասում են երջանկության արդյունքներ կա այդպիսի բան քո կարծիքով։ Ես մինչ այժմ առանց հոգեբանների եւ իհարկե այս հետաքրքիր կարծիքները ընթերցելու մտածում եմ, որ այո, կան երջանկության արդյունքներ, ասեմ դա ինչի դե կապած, օրինակ ես երբ օրինակ տեսնում եմ հարազատ թաթու դայ նկատի ունի, ուզում եմ ասել, ինչ ուզում ասել։ Կա թե գոյություն։ Հա, ուզում եի ասել, որ երբ օրինակ ես հարազատ մարդ եմ տեսնում, կարող է ժամանակ առ ժամանակ նրան չտեսնեմ, հետո տեսնեմ ու այնքան ուրախանամ, որ արդյունքներ լինեն։ Քանի որ ես մի քիչ այդքան էլ կողմ չեմ այդ ամեն ինչին, հարգելի բարեկամներ։ Դու հապես չես լացում։ Ես լացում եմ։ Դու լացում ես։ Հա։ Բայց քայլի ճանապարհով մեկ է մի ճանչ գալիս, մտնում է աշկետ, բայց լաց չես էլ։ Այսօր ես ինձ այդ պատճառով լացելով եկել եմ, հաթեց։ Իհարկե լացում եք։ Ես մի քիչ, քանի որ այդքան էլ շատ գիտական մասով չեմ մտածում այդ ամեն ինչին, եւ մտածում եմ, որ հիմնականում այս գիտական մասերը ավելի շատ բարդացնում են մեր կյանքը։ Չգիտեմ ինչու, ես այդպես եմ մտածում, ինձ թվում է կա հենց այդ երջանկության արդյունքները։ Ճիշտ է, ես հիմա լրիվ մի հատ ուրիշ բան եմ ընթերցելու ձեր համար, հարգելի բարեկամներ, բայց ես այդպես չեմ մտածում։ Ասեմ, ինչ են ասում նրանք, եւ ասեմ, ես ինչ եմ մտածում։ Հոգեբաների մի մասը կարծում է, որ մենք ամենևին էլ երջանկությունից չենք լացում, դա միվ է, այդպիսի երևույթ է, ինչպիսին երջանկության արդյունքներն են, գոյություն չունի։ Իհարկե գոյություն ունի իմ համար, հարգելի բարեկամներ, ես չեմ վերագրում, որ սրանք ինչ-որ թուլության նշաններ են կամ չգիտեմ ինչ են, պարզապես սրանք էմոցիաներ են, որոնք մեզ տվել է բնությունը։ Բայց ես կարող եմ հակառակն ասել։ Շատ գեղեցիկ բան։ Ահա։ Շատ գեղեցիկ։ Այստեղ նաև հոգեբանները պնդում են, որ ոչ թե սա միֆ է այն առումով, որ չկա այդպիսի բան, այլ սա ոչ թե նրանից ենք մենք լացում, որ մենք հանկարծ երջանկության արդյունքներ ունեցանք, այլ այդ պահին ուղղակի անհայտացան տհաճ զգացողությունները։ Օրինակ, եթե Աստված մի առասը, ինչ որ մեկը մեր հարազատներից գտնվում է, երջանկությունն է գալիս, չէ՞։
Atunci, եթե ինչ-որ մի հարազատ մարդ ունես, որը գտնում է, ասենք թե, հիվանդանացում, դու իմանում ես, որ նա ապակինվել է ու ուրախությունից լաց ես լինում, չէ՞։ Սա նաև քո ասածը երջանկության արդյունքներ են, ըստ հոգեբանների, սա անհայտացան տհաճ զգացողությունները, նույնը, չէ՞։ Այսինքն այն վախը, այն ասածը, որ երջանկությունը հաղթեց այդ իրավիճակում եւ դու լացեցի։ Քո ասած ու հոգեբանների ասած նույն բանն են, ուղղակի տարբեր ձևերով են բացատրում։ Բայց ինքին ասում որ չկա։ Դե լավ են ասում որ ասում են, ուզում են ասում են Թաթուլ ջան։ Նույնը։ Չէ, լավ, չեմ ասում որ պիսի ուրիշ մարդ անցաշկի չունեմ։ Ճիշտ է ասում, մի աս, այո, հաշվի միջև 10 ու անցիր առաջ։ 10 ու 10։ Այո։ Եվ դրամատիկ ու կանայք կարողանում են լացել միևնույն կերպ որևէ իրերի հետ կապված համաձայն ես։ Չէ, համաձայն չեմ։ Ես եմ այդպես կարծում, մտածում եմ, որ կանայք ավելի շատ են լացում, քան տղամարդիկ։ Բայց գիտես, հիմնական տարբերությունը ինձ թվում է թողնել են տղամարդիկ, բացապես կանայք լացում են մասսայական տեղին ու տղամարդիկ գնում են լացում են շենքի հետևում, որպեսզի ոչ մեկ չտես։ Բայց երկուս են լացում են։ Բայց նայածքին Թաթուլ ջան։ Այո, նայածքին կան տղամարդիկ, կանայք, կան տղամարդիկ կնիկներ, չէ, այդպես են ասում, չէ՞։ Տղամարդկին էտես ինչ այսպես առնական եւ կան տղամարդիկ գրիգ մարտ, այսինքն այո, ասեմ եմ գյումրեցիները կանիգ մարտը, այո, այդպես էլ է լինում փաստորեն։ Փաստորեն այս դեպքում ազատ է արձակվում այն բացասական էներգիան, որը իհարկե կապված է թեկուս ֆիլմերի հետ, օրինակ դու հնդկական սերիալներ դիտում ես կամ ֆիլմեր, չէ՞, բայց ֆիլմեր դիտել եմ փոքր ժամանակ, այո, զուբի զուբի ֆիլմը սիրում եմ։ Ես միայն դա եի հիշում։ Այո։ Զուբի զուբին դա նույն վրեժի ծարավ։ Ճիշտ ես ասում։ Չէ, Թաթուլ ջան, նա ուրիշ է կարծում եմ։ Ոչ, ոչ, վրեժի ծարավն է, որ գնում է այսպես, արդեն գնում ենք դեպի ֆիլմերի կնա։ Հա, չէ, վերջ չգնանք դեպի ֆիլմերը, բայց փաստորեն դու լաց ես եղել ֆիլմերի հնդկական ժամանակ, այո։ Մի ես վերջերս շատ վերջերս չէ, մի կամիս առաջ երևի դեպք պատահեց, երբ որ նորից ինչ-որ այդպես նայում ես արխիվները եւ գտնում ես կասետներ, հիշում ես այսպես մեծ կասետներ կային եւ դրանց վրա տեղավորում են ամեն մեկ ֆիլմ, այսպես նայեցի մի հնդկական ֆիլմ, ես այսպես նայում եմ, իմ արդեն ծիծաղս գալիս է, բայց այն ժամանակ հիշում եմ ինչպես աղյողոր մլացեր էին լինում, մարդիկ ինչպես էին տեսնում լացան, դե ես չէ իհարկե, բայց հուզվում էի վերջիվերջո։ Հետաքրքիր է, ես ամեն անգամ այդպես հուզվել եմ Գիգորի պատմությունը կարդալիս, լսելիս կամ տեսնելիս ֆիլմը։ Այո։ Ահա ո՞վ։ Դե դրանք չի։ Մինչև հիմա չի, չի կորել այդ զգացողությունը իմ մոտից։ Մենք դասախոս ունեինք, ես նաև ողջունում եմ նրան, պարոն Մութաֆյանին, նա ասում էր, որ այնպեսի բան ասա, որ հետո չզղջա։ Այո, նա ասում էր, կինոն լինում է երեք տեսակ, լավ, վատ, հնդկական։ Հնդկական չես կարող համեմատել նույն Գիգոր ֆիլմի հետ, դրանք լրիվ տարբեր են, ստում է էմոցիաներ են, որոնք դու կարող ես ունենալ։ Գիգորը կարծես թե մեզ ավելի հոգի հարազատ մի կերպար է, որը հատկապես լորված անուն, որը մենք մի ուրիշ ձևով ենք ուզում, հնդկականը մեկ ուրիշ։ Բայց նաև այստեղ գալիս է հակասությունը։ Վերջում բնականաբար Գիգորի պատմությունը գիտենք բոլորս, որ տխուր է։ Դա զգացողությունները անհետանալը, այստեղ ի՞նչ կապ ուներ։ Այսինքն ոչ է երջանկությունը կապ ուներ, այսինքն լինում է, որ ոչ են կա, ոչ են կա, մի խոսքով լաց եղեք այն ժամանակ, երբ ուզում եք կարևոր բացասական էներգիայի դուրս բերումն օրգանիզմից, ինչը շատ կարևոր փաստ է, որպեսզի դուք չլարվեք, չդառնաք ավելի նյարդային ու անհամբեր։ Որպեսզի չդառնաք նյարդային ու անհամբեր, հարգելի բարեկամներ, հիմա մենք առաջարկենք երաշտական տեսողովակ, մի քիչ կնմիջվենք այս էմոցիոնալ դաշտից, նորից կվերադառնանք, արդեն մեր հյուրը այստեղ կլինի, մի քիչ կնմիջվենք, հարգելի բարեկամներ, կթարգմանանք եւ կշարունակենք մեր ընթացքը, իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետեւ ինչպես իմ գործընկերուհի Անահիտն էր սիրում ասել, հետաքրքիր է, դեռ արջևում է։ Այո, մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, արդեն մենք բացել ենք մեր հյուրասրահի դռները եւ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Այսօրվա մեր հյուրն է, հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Երևանի թատրոնի եւ կինոպետական ինստիտուտի դոցենտ, դերասան եւ իհարկե շատ լավ մարդ, իմ կուրսեկը, ընկեր Մայիս Սարգսյան ջան։ Բարի լույս։ Բարի լույս։ Դրամատրությունը գերազանց։ Իհարկե այս ցանկը կարելի է շարունակել, ինձ թվում է անվերջ, մանավանդ լավ մարդ լինելու առումով։ Ավելի շատ լավ բարեր կարելի է ասել։ Առավոտյան դժվար չէ վաղարտնանալը։ Չէ, ինձ համար չէ։ Ես վաղարտնացող եմ, ես ամեն առավոտ անկեղծ ասեմ, ես շատ շուտ քնում եմ, շատ շուտ արթնանում։ Առավոտ ժամը 5-ից ես արթնում եմ։ Իմ ամենալավ աշխատելու ժամանակը առավոտվա այդ ժամերն են, 5-ից 9-ը։ Ահա, ինչ է, ինչ-որ կոնկրետ զբաղում եք ընթացքում, ստեղծագործում եք։ Հա, իմ հիմնական
գործերը անում եմ առավոտվա ժամերին։ Բարձեմ։ Ասենք ինստիտուտի հետ կապված, դասախոսությունների հետ կապված, բոլոր առավոտվա ժամերին եմ անում։ Այգու գործերն եմ անում իմ առավոտվա ժամերին։ Շատ լավ է։ Այսպես հող ու ջրի հետ կապ ունեք։ Հող ու ջրի հետ։ Այո, պարոն Սարգսյան, մի այսպիսի հարց, մի քիչ վերադառնանք ձեր մանկություն և տեսնենք, թե ոնց սկսվեց սերը դեպի թատրոնը, սերը դեպի դերասանական կյանքը, ոնց էր այդ ամենը։ Որ գնանք, կգնանք մինչև… Փոքրիկ ակնարկով։ Հա, դպրոցական, դե գիտեք, դպրոցական տարիներին համարյա բոլոր երեխաներն էլ տարված էին ասմունքով, թատրոնով, երաժշտությամբ, չէ՞։ Ես էլ այդպես դպրոցում, այն ժամանակ Վանաձորում Կիրովականում կար գիշերոթիկ դպրոց, թիվ 3 գիշերոթիկ դպրոցը, որ տեղավորված էր այն շենքում, որտեղ հիմա մանկավարժական ինստիտուտն է, այդ դպրոցում էի սովորում և թատերական խմբակ կար, ներկայացումներ էինք անում, Անուշ էինք բեմադրում, հիշում եմ, ես էլ Մոսի էի խաղում։ Դա ձեր առաջին ներկայացումներ։ Դա իմ, հա, երևի 4-5-րդ դասարանում խաղացած ներկայացումներ։ Դրանից հետո ես ավելի բարձր դասարաններում սովորեցի Դիլիջանում, այնտեղ շատ լավ կազմակերպիչ կար թատերական խմբակի, շատ լավ կազմակերպիչ էր, այնտեղ էլ թատերական խմբակ գնացի, ոնց որ ավելի ակտիվ, որից հետո 63 թվականին, երբ որ վերադարձա Վանաձոր, Կիրովականում այդ թվականին բացվեց հին ուսուցիչների տան շենքում, նախկին շենքում, բացվեց պատանի հանդիսատեսի թատրոն։ Պատկերացրեք, 63 թվականին Վանաձորում Կիրովականում եղել է պատանի հանդիսատեսի թատրոն։ Թատրոնի հիմքերը դրեց վաստակավոր արտիստ Մարգարիտ Տիրոսյանը, որը մոտ մի տարի ղեկավարեց, որից հետո հանձնեց երիտասարդ մի տաղանդաշատ դերասանի Հենրիկ Մկրտչյանին, որը ևս մի քանի տարի պահեց այդ թատրոնը, այդ տարիներին հրաշալի ներկայացումներ ունեցանք, հրաշալի խումբ ստեղծվեց, այդ տարիներին մենք հասկացանք ինչ բան է այդ ստեղծագործական ընկերությունը, ու դա դարձավ հիմնական հիմքը։ Այդ տարիների, այդ պատանի հանդիսատեսի թատրոնի ստեղծած տարիների ընկերները մինչև այսօր իրար ընկերներ են։ Ու պատկերացրեք, մնացած թողնում եմ ձեր երևակայությանը։ Այ հետաքրքիր է, ձեր զգացողությունները բեմ դուրս գալուց առաջ և հետո։ Ասեմ ձեզ, ես հավատացեք, որ անկեղծ եմ ասում, այսքան տարի ես թատրոնում, պետական թատրոնում աշխատում եմ, բեմ եմ բարձրանում, և ամեն անգամ բեմ մտնելուց առաջ հուզվում եմ։ Չեմ ասի, թե ինչ-որ դողեր եմ ունենում բան, բայց հուզվում եմ, զարկերակը սկսում ավելի արագ աշխատել, հենց որ առաջին քայլ անում եմ բեմ, արդեն ենթագիտակցորեն դա անցնում է, և բեմի վրա ես ինձ շատ հանգիստ եմ զգում, անկաշկանդ, թումը թե նախկին հուզմունքը, նախկին այդ սպասումը չի եղել։ Ընկերմայիս, այ կան ինչ-որ մի դեր, որը դուք կառանձնացնեք ձեր խաղացանկից, որը ավելի շատ ձեզ հոգեհարազատ է եղել կամ ավելի շատ է ձեր։ Դեր։ Հա, դերեր կան մի քանի, դերեր կան, որոնք ես իրոք շատ եմ սիրել, դա Աբելյանի անվան թատրոնում խաղացած իմ դերերից, առաջի դերը դա դիմականդես ներկայացման մեջ Շպրիխի դերն էր։ Շպրիխի դերը, ես հիմա չգիտեմ, ովքեր որ նայել են այդ ներկայացումը, դիտել են, նրանք կհիշեն երևի։ Այդ դերակատարումը իմ ամենաառաջին պես լուրջ աշխատանքներ, լուրջ բեմական աշխատանքներ, և ես դրա գնահատականը զգում էի։ Մենք երբ որ այդ ներկայացումը խաղում ենք, երբեմն խաղացինք նաև դպրոցականների համար, այդ Շպրիխի կերպարը այնքան բացական էր, որ երեխաները են ալյումինի պրովոլուկայից այդ բաները են սարքում, ռեզինով, ռագատկա ենք ասում, չէ, այդ ռեզինի բանով այդ պրովոլուկեքով ինձ խփում էին, այնքան չէին սիրում, ինձ ավել ճիշտ Շպրիխին բեմի վրա, և այդ բաներով կրակում էին ինձ վրա, ես դա համարում էի գնահատական։ Որն եք կարևորում մարդկային հատկանիշներից։ Ասեմ ձեզ, ես
Առաջերտին իմ սաների, իմ սանողների մոտ աշխատում եմ դաստիարակել մարդ լինելու ունակությունը։ Մարդը դա իր մարդ հասկացողությունը իր մեջ շատ կարող եմ ասել անպարտպակ հասկացողությունը, սահմանչունի։ Տեսեք, Շեքսպիրի Համլետում այսպեսի խոսք ասում է, եթե նա ապրեր և գործի դրվեր, նա մեծ արքա կդառնար, կամ լավ արքա կդառնար։ Ներողություն, մինչև դա, երբ որ ուրվականի տեսարանում Հորացիոն և Համլետը տեսնում են, ուրվականին նայում և Հորացիոն ասում է, «Ահ, ինչ արքա էր»։ Համլետն ասում է, «Մարդ էր, Համլետ, մարդ իր ամեն ինչով»։ Այսինքն ինքը մարդ հասկացողությունը, մարդը, դա ասում էր ավելի բարձր, շատ ավելի բարձր, քան թագավորը։ Պատկերացրեք, մինչև թագավորը ինչքան էլի որակներ կան, որոնցից բարձր է մարդ հասկացողությունը, մարդ որակը։ Հիմա այդ դրա շուրջը կարելի ժամերով խոսել, այս ծրագրի մեջ մենք չենք կարող տեղավորվել։ Առաջին հերթին աշխատում եմ մարդկային հատկանիշներ դաստիարակել ուսանողների մեջ։ Բարություն, իրար նկատմամբ հանդուրժողականություն, սեր, սեր առ միմյանց, սեր առ բեմը, սեր առ արվեստը, այսպես սեր առ գեղեցիկը։ Եթե գեղեցկի զգացողություն ուսանողը չունեցավ, այսօրվա ուսանողը վաղվա դերասան է, կամ նկարիչ է, կամ երաժիշտ է, գեղեցկի զգացողությունը չունեցավ, կասկածում եմ, որ նա հետագայում դառնա վարպետ իր մասնագիտության մեջ։ Հետաքրքիր, ի՞նչն է ձեզ երջանկացնում։ Շատ բան։ Անկեղծ ասեմ, այսօր քիչ են դրանք, այդ շատ երջանկացնող բաները քիչ են, դժբախտաբար, բայց կան։ Գիտեք, օրինակ Գարունը, երբ որ ես մտնում եմ Գարնանը, երբ որ իմ այգում ես տեսնում եմ այն դեղին կովածաղիկները, ծաղկած, ես ինձ երջանիկ եմ զգում։ Իմ այգում կան վայրի անտառի կովածաղիկներ, մանուշակներ, զարմանալի բան է ուրիշների համար, ինձ համար դա բնական է։ Իմ այգու տարածքը բնության անտառի մի անկյուն ոնց է, այ ես դրանից երջանկանում եմ։ Առավոտ, երբ որ ես արթնանում եմ շատ վաղ, ու տեսնում եմ, թե ոնց է արևը սարերի հետևից դուրս գալիս ու ընկնում իմ պատուհանից ներս, ես պատուհանի մոտ կանգնում, թե այդ երևույթին նայում եմ արևածակը, ես երջանիկ եմ դրանով։ Երբ որ ես այս վերջերս իմացա, որ այս տարի մեր հանրապետությունում առաջի դասարան գնացողների տիվը անցած տարվա համեմատ ավելացել է այն թվով, չէ, ես ինձ երջանիկ զգացի։ Չգիտեմ, ով ոնց կհասկանա դա, ոնց կընկալի, բայց ես ինձ երջանիկ զգացի դրանից։ Հայաստանի Հանրապետության և Ղարաբաղի սահմանի վրա դեպքեր եղան վերջերս, այդ դեպքերի արդյունքից ես ինձ երջանիկ զգացի, թե պետ մենք էլ կորուստներ ունեցանք, բայց ես ինձ երջանիկ զգացի, որ մենք պատրաստ ենք ցանկացած ոտնձգության դեպի մեր երկիրը, դեպի մերը, մենք պատրաստ ենք դրան և լավ ենք պատրաստ, դրանից ես երջանիկ եմ զգում, երբ որ տեսնում եմ, մենք ունենք բանակ, չեմ ուզում մանրանալ բանակի ինչ որակներ, բան, ես դրանից երջանիկ եմ զգում։ Երբ որ ես տեսնում եմ այն առաջի կուրսի ուսանողները, ինչպիսի սիրով են գալիս ինստիտուտ, ինչ երազանքներով, ինչ են մտածում վաղվա օրվա մասին, ես ինձ երջանիկ եմ զգում, ինքան բան կա։ Մենք էլ երջանիկ էինք զգում, քանի որ խոսեցինք ինքեր մայր սեփակ մեծ իր այգուց, մենք էլ երջանիկ էինք զգում մեր ուսանողի անտարներին, երբ որ այդ այգու բարիքներից նաև մենք էինք օգտվում, հատկապես հիշում ենք Տանձը և աղջիկին, եթե մեկը հիշեն, նաև այն ծայքները, որոնք ընկեր մայիսը միշտ բերում էր նրանց հետ նվիրում։ Եվ այսպես շփվելով ընկեր մայիս ավելի շատ երիտասարդների հետ, այո, արդեն նշեցիք հենց այդ առաջին կուրսերից, մենք գիտենք, որ դուք նաև արդեն ինստիտուտում ունեք նաև կուրս, որոնք տեղափոխվել են արդեն երկրորդ կուրս, այ եթե համեմատական տանեք ձեր երիտասարդության տարիների հետ և հիմիկվա երիտասարդության հետ, այ ինչ փոփոխություն կա սերը դեպի արվեստը, արդյոք կա սեր, արդյոք հետաքրքրված են և ինչ դրսևորում է։ Անկեղծ ասեմ, անշնորհակալ գործ է այդ համեմատությունը անելը, այն ժամանակ ուրիշ, մենք ուրիշ սոցիալական կարգի մեջ էինք ապրում,
ուրիշ կարգերի պայմաններում էինք ապրում, սոցիալիստական երկիր էր, այսօր մենք շուկայական հարաբերությունների երկիր ենք, բոլորովին ուրիշ կարգեր են, մարդկանց սոցիալական վիճակը ուրիշ է, բայց երիտասարդների, այդ ուսանողների մասին ասեմ, վերաբերմունքի մեջ շատ քիչ տարբերություն կա. Տեսեք, ասում են, այն ժամանակ ուրիշ էր, այսօրվա երիտասարդությունը, այսօր լավ չեն սովորում, չեն ուզում սովորել, չեն կարդում, հատկապես չեն կարդում. Ինչ որտեղ ես համամիտ եմ, բայց ինչ որտեղ նաև հասկանում եմ, ու ես տեսնում եմ, որ կան ուսանողներ, որոնք և կարդում են, այդ գիրքը ձեռքին կարդում են, և տեսնում եմ, ինչ են կարդում, ուղղակի ես այդ երջանիկ պահերը, որ ասում եք, այդպիսի երջանիկ պահեր եմ ապրում. Ես տեսել եմ ուսանողը անկյունում նստած կարդում է Պիտեր Բրուկ, Պիտեր Բրուկի դատողությունները թատրոնի և բեմի մասին, Պուստո է պրաստրանստվը, ռուսերեն կարդում է այդ գիրքը, ես երջանիկ եմ զգում, որ այսօր կա երիտասարդ, ու երեխա չասեմ, երիտասարդ, որ հետաքրքրվում է դրանով, այսօր կարդում են նաև ինտերնետով, ինտերնետը մտնում և ինչ ուզեք կա, այն ժամանակ, մեր ժամանակ, ես մինչև այսօր իմ տանը, ես ցելոֆան եմ մեշոկների մեջ ունեմ, այն տարիների պահած ինաստրաննայ լիտերատուրա, որ ես բաժանորդագրվում էի ամեն տարի, ու կարդում էի ամերիկացի գրողներ, հարավաֆրիկյան գրողներ, եվրոպական, արևելյան, այն ժամանակ, եթե հնարավորություն կար, քչերն էին դրանից օգտվում, հիմա բոլորն են օգտվում ինտերնետով, ավելի հասանելի և ավելի բան, այնպես որ այդ գիրքը, եթե ձեռքին չի, դա չի նշանակում, որ նա տգետ է, նա չի կարդում, նու մի մասը այդպիսին են, բայց ի ուրախություն ես պետք ասեմ, որ մի որոշակի մասը այն ու ամենայնիվ խորանում են այդ ինտերնետային ընթերցանության մեջ և այլ հետաքրքրությունների մեջ. Այդ դուք նկարահանվել եք 30-ից ավելի ֆիլմերում, դա նախկին Խորհրդային Միության 7 կինոստուդիաներում։ Այդ պատկերացնում 7 կինոստուդիաներում նկարահանվել, դա նշանակում է դուք պետք է այնքան լավ լինեիք հենց առաջին ֆիլմի ժամանակ, որ ձեզ տանեին մնացյալ 7 ստուդիաները և դուք նկարահանվեիք ֆիլմերում։ Ինչ է տալիս ձեզ ֆիլմում նկարվելը։ Ուզում եք ես ձեզ մի հետաքրքիր բան ասեմ, ինձ Օդեսայի կինոստուդիայից ծանգեցին, ասցին ձեզ հրավիրում ենք, ռեժիսոր ունենք, Միխայել Կաց, ֆիլմ պետք է նկարի Աստվածաշնչի թեմայով, ձեզ հրավիրում ենք, ասում են, այդ Միխայել Կացը ինձ որտեղից գիտի, ասում են, ինքը Մոսֆիլմ կինոստուդիայում, որտեղ որ կինո պրոբաներ են նայելու ցեղել, պատահական մտել է այդ սրահը, որտեղ կինո փորձեր են նայել և տեսել է Գրուզիա ֆիլմում ձեր կատարած կինո փորձերից մեկը, տեսել է և ասել, ինձ այդ դերասանը պետք է, ուղղակի կինո պրոբա եմ արել մի ինչ-որ դերի համար, որը նկարում էր Մոսֆիլմից մի ռեժիսոր, որը նկարվեց այնուամենայնիվ, բայց ես չնկարվեցի, որովհետև այդ նկարանումները համընկան մեր Մոսկվա և Սիբիր գնալու այդ երկու ամիսների հետ, անցել էի ես այդ դերի վրա, հաստատվել էի, բայց չնկարվեցի, դժբախտաբար, իսկ այդ ռեժիսորը տեսել էր մանիտորի վրա այդ կադրերը և ասել էր, այս դերասանին գտեք ու բերեք, եկել էին Երևան, ասել էին Երևանում այսպիսի մի դերասան կա, Մայիս Սարգսյան գտեք, որ թատրոնը գնում են, այդպիսի դերասան չկա, հետո կինոստուդիային եկել, այն ժամանակ կինոստուդիան ուներ ակտյորսկի ադիլ դերասանական բաժին, Լյոլա անունով մի հատ շատ կիրթ կին կար, տիկին, որը աշխատում էր բաժնում, հենց որ ասել էին Մայիս Սարգսյանում, ու ասել էր, նա Շկիրովականսկի ակտյոր, ու անմիջապես այնտեղ կարտատիկայում ես ունեի իմ կոորդինատները, հանել էր տվել, ու ինձ զանգ տվեցին, հրավիրեցին, այդպես էլ ես գնացի ու նկարվեցի Երևի կինոյում այդ 30-ից ավելի ֆիլմերը, որ ասում եք, իմ լավագույն դերը եղավ այդ ֆիլմի դերակատարումը, որի համար ամաչում եմ էկրանին, ասեմ, բայց միջազգային փառատոնի մրցանակ եմ ստացել։ Իհարկե պետք չի ամաչել, դա մեր հպարտությունն է։ Եվս մեկ, այսպես հիշողության գիտնեք, մեկ հետաքրքիր դեպք եմ ուզում իմանալ, իհարկե ձեր կյանքի հետ կապված, թեկուզ անցած ուղու կամ ֆիլմերի ժամանակ, կամ ինչ կհիշեք հետաքրքիր դեպք զուարճալի, որ ամեն անգամ հիշելի ժպիտ է առաջանում, սա ավանդական հարց։ Շատ հետաքրքիր դեպք եղավ, այդ կինո փորձը, որ ասում եմ Թբիլիսիում, Գրուզիա ֆիլմում, երբ որ կինո պրոբա ենք անում, այդ ժամանակ եղավ,
այդ ֆիլմում պետք է նկարվեին մի խումբ հայ դերասաններ։ Դա Աղասի Այվազյանի սցենարով գրված ֆիլմ էր, որը նկարում էր Մոսֆիլմ կինոստուդիան Գրուզիա ֆիլմի բազայի վրա։ Այդ կինոպրոբաների ժամանակ այդ մեր բոլոր հայ դերասանները, ես չեմ ուզում անունները տալ, որովհետև բոլորը ճանաչում են բոլորին, շատ վատ, ну անհաջող, ասենք, անհաջող կինոպրոբաներ արեցին, ու այդ ռեժիսորը շատ դժգոհ էր, արդեն ճանաչած, քայլում էր պավիլոնում, գնում էր գալիս, ուզում էր դադարացնի բան, Աղասի Այվազյանի հետ մենք շատ մտերիմ ենք, ինքն էր ինձ ռեկոմենդացիա տվել, որպեսզի այդ մարդը ինձ փորձի, ես ինչ դերի համար կոնկրետ։ Ինձ եկավ, մոտեցավ, ասեց, Մայիս ջան, ցավը տանեմ, գոնե դու մեր երիսը պարզարա, ու միանգամից քրտինքը իմ վրա պատեց։ Այդ պատասխանատվության զգացումը միանգամից ինձ ճնշեց, ու ես ընկա, ոնց են ասում, մանտրաշ վիճակի մեջ։ Հիմա այդ ռեժիսորը ասում է, ով մնաց, հա լավ, բերեք այդ վերջի հայ դերասանիները փորձենք, ու հիմա արդեն քրտնել են այդ հագուստը, այդ պրոժեկտորները, լույս կան։ Եկավ ինձ ասեց, ինչ կարող եք անել, ասեցի, ինչ որ ուզեք կարող եմ անել, ասեց, դա լադն հասկաժի անեկդոտ, նա դա անեկդոտ պատմի, ասեցի, ինչ անեկդոտ եք ուզում, տխուր, ուրախ, ինք ասեց, ուրախ, ես պայմաններում ուրախ, դենց պանով էլի, նեղացակ, ասեցի, լավ, Սմիշնոյի, բայց ինչ տեսակ, էքսցենտրիկ, թե լիրիկական, ինքը նայեց ինձ, ասեց, այս ենք ուղղեցակնություն, ասեց, այդ ուժի ինձ երեսնը, ասեց, գիտես ինչ եմ ուզում, ուզում եմ, որ դու այդ անեկդոտը նենց պատմես, որ դու ունգնես մի հատ անելանելի վիճակի մեջ, ու տեսնեմ, դու ոնց ես դուրս գալիս, ասեցի, լավ, ասեց, 5 մինուտ, ու հիմա դուրս եմ եկել այդ պրոժեկտորների լույսի տակից, այն մութ անկյուններում պավիլոնի գնում եմ, ու ասում եմ, դավայ, մտածի, ինչ անեկդոտ դի պատմես, ու ոչ մի անեկդոտ չեմ կարողանում հիշել, այսենց շատ ահավոր վատ վիճակի մեջ են ունգել, մեկ էլ հանկարծ, սենց մի հատ պայծառություն եկավ, հիշեցի, թե ինչ դերի համար են ինձ փորձելու, ինչ դերի համար եմ կանչված, ձյաձ Արմենակ, որը մի հատ այսինց տիպա էլ, մի հատ ֆորդ ունի, որը ամեն առավոտ գալիսա, խոտ ա տալիս իրանց հայաթում, աշխատացնում, փոշիները սրբում, հանգցնում, դռները փակում, ոտքով գնում գործ, ամեն օր, ու պատերազմ, որ սկսվում ա, ինքն էլ մի քիչ կաղա ոտքից, իրան բանակ չեն տանում, գնում ա վայն կոմատ, կռիվանում, այն ացետ սալդատայի նման, կռիվանում, բողոքում բան, ասում ա, որ չեք տանում, ես կգնամ, ես կանեմ, ենք անեմ, ասում են, լավ տանում ենք, դե ասում ա, որ տանում եք, մի հատ ֆորդ ունեմ, էդ էլ նվիրում եմ սովետական բանակին, տարեք մի հատ գեներալի կծարայի, գալիս են, որ այդ ֆորդը տանեն, տեսնում են, այսենց ռուսեր են պեի նման հայաթա, երեք հարգանի տներ, հայաթի մեջտեղը մի հատ պուլպուլակ էլ չէ, ասենք կրան, ու այդ ֆորդ ավտոն, եւ այն չորրորդ կողմը, փողոցի կողմը, քարե պատա 3 մետրանոց, ու մի հատ փոքրիկ դուռ կա բրուժինով, ճռ, բոլորը տեղ դուրս են գնում, ներս են գալիս, դուրս են, ասում են, լավ, ես ֆորդ ո՞նց եք բերել, մտցրել այս հայաթը, ու սկսում են հիշել, բոլոր հարևանները, ռուս, հույն, հրեա, հայ, եզդի, վրացի, այդ պատմությունը ֆիլմի գաղափարը, այդ ազգերի բարեկամության գաղափարն է, ամեն ազգի մարդիկ ապրում են այդ բակում, ու չեն կարողանում հիշել, վերջ այդ պատը քանդում են, որ հանեն, ինքը այդ տեսակ էքսցենտրիկ մարդ է, ինքը պատմությունները հորինում բան, հիշեցի, այդ դերի համար են ինձ կանչել, ու անմիջապես, դե որ սցենարը կարդացել էի արդեն, ասցի, լավ, վսյո, արդեն ես գիտեմ ինչ եմ պատմելու, ասցի, ես պատրաստ եմ, մենակ ինձ պետք է այդ երեխեն, գլխավոր դերակատարը, և մի հատ տաբուրետ կա, բարձր շտատիվի վրա դրված է կամերան, մի հատ բոյով օպերատոր էր, շտատիվի տակ նստած է այս ֆիլմի ռեժիսորը ներքևը, ու ասում է, ինչա պետք, ասցի, տաբուրետ կա, ու այդ երեխին էլ ասցի, հենց որ կասեն մատուր, ինձ կասես ձյաձ Արմենակ, մի հատ մեդալ կա դոշին, շորի վրա կպատա,
Դա armenak es ordena շքանշանը ո՞նց է ստացել նո ռուսերեն իհարկե։ Ու ես երեխին ասեց. Ես սկսեցի պատմել։ Ասում գիտես տղա ջան, պատերազմի ժամանակ ես ինչ սխրանքներ եմ արել, ես եմ արել, այն եմ արել։ Ես օտաչու եմ եղել, հետախուզ օտաչու։ Ունեցել եմ այս Ford-ը ինչա, Ford-ը hatch, մի ոսեմ կործանի չեմ ունեցել, հետո իմացա, որ մի ոսիմը ինքը վերտալյոտ է, հետո, որովհետև ծիծաղեցին բան, հետո իմացա, որ դա վերտալյոտ է, ես եմ արել, գնացել եմ, թռել եմ հետախուզության դեպի թիկունք, թշնամու, մեկ էլ երկու մեսերներ եկան ինձ վրա, հա, շտուրվալը թողեցի, պուլիմյոտը բռնջում, երկուսին էլ հոտած խնձորների նման թափեցի ներքև, կա գնելի յաբլկի, թափեցի ներքև, գնացի, այդտեղ մեկ էլ 4-ը եկան։ Այդ Հիտլերն իմացել էր, որ Արմենիայի օթոմա 4-ը բաներ ուղարկել, մեսեր։ Մեն ու նորից պուլիմյոտը վերցրեցի, գրրացրեցի, երկուսին խփեցի, պատրոններից վերջացավ։ Ինչ անեմ։ Հիմա սրանք երկուսը եկել են, ինձ ասում են, ի՞նչ, ես էլ իրանք ես եմ ցույց տալիս։ Հա, չեմ իջնում, նրանք հələ չգիտեն Արմենիայի ով է բան։ Մեկ էլ բենզինը հատավ, առելիք հատավ։ Հիմա սենց գնում եմ օդի մեջ, նրանք էլ ինձ վերցրել են վերևից ներքևից այդ երկու մեսերները բուտեր բրոդի նման, ու ինձ ասում են ի՞նչ, Արմենակը մտածում է ի՞նչ անի, հերվում տեսա, որ մի հատ թունել կա, երկաթուղու թունել, ուղղությունս վերցրեցի այդ թունելի վրա, գնացի, կակ բաբիչկա պարխայու, ու մտա այդ թունելը, այդ երկու մեսերները կպան այդ սարերին, ջարդ ու փշուրեղան, ես թունելով գնում եմ, ուտա ոչինչ չի ու մեկ էլ գնացքը գալիս է դեմս, հիմի գնացքը գալիս է, ես էլ գնում եմ, այդ ես պատմություն, ու պաուզա եմ տվել, գնացքը, ես երեխեն ուտեցին սա, ձյաջի Արմենակ, աշտու բլը դայլշ, չէ ասել իրան այդպիսի բան, ինքը, ակամայից է տարված պատմ, ասի սինոքա, այդ հետո կպատմեմ, անենց բաներ կպատմեմ, հլա դու որտեղ ես անենց բաներ եմ պատմելու, ու ասեցի վսյո, որ ասեցի վսյո, լիկը վրացի դերասաններին, դերասանուիներ, ուրիշ Մոսկվայից եկա դերասանուիներ, մի անգամից ես այդ դերի վրա հաստատվեցի, բայց ասեցի սկզբում, որ չնկարվեցի, չէ, այդպիսի հետաքրքիր բաներ են լինում երբեմն։ Այո, կերցեք, շատ հետաքրքիր էր ազնությամբ, ես միշտ կհիշեմ։ Պարոն Սարգսյան լսել եւ շատ հաճելի էր, ես կարծես մի քիչ արդեն եկա իմ ուսանողության տարիները։ Ահա ես լրիվ ընդեղ էի ու մտածում եմ իրոք ինչ եղավ։ Բայց հավոք սրտի արդեն մեր ռեժիսորը հուշում է, որ մենք արդեն բավականին անցել ենք ժամանակի մեջ, չենք տեղավորվում դժբախտաբար։ Այո, շնորհակալություն մեր հրավերը չմերժելու մեզ հյուրընկալվելու համար, շատ ուրախ ենք տեսնել ձեզ մեր տաղավարում, մաղթում ենք, որ ձեր այգաբացները միշտ լինեն խաղաղ, այ շնորհակալ եմ, ու լինեք առողջ, ցանկացած կյանքում մաղթում ենք նորանոր բերեր, եւ որպեսզի եւ ուզում ենք բազապես մաղթել ձեզ առողջություն, համբերություն, ցավոք սրտի, այսօրվա թատրոնի մասին ոչինչ չխոսեցինք, ես ինձ ընկա հետաքրքիր բաներ պատմելու մեջ ու ոչ թատրոնի մասին խոսեցինք, ոչ ինստիտուտի մասին խոսեցինք, թատրոնի ինստիտուտի մասին մյուս անգամ, իհարկե մենք դեռ առիթ ունենանք ձեզ հրավիրելու մեր տաղավար ու զրուցել տարբեր թեմաներից ավելի լուրջ, հիմա ավելի այսպես ռոմանտիկայի գիտն էինք հիշում, հա, ցանկալի կլինի, որ ավելի լուրջ խոսենք, ուստի թե ասենք կատակներով մանով, որովհետև իրոք խոսալու բան կա, անկեղծ կա, այսօր մենք շատ խնդիրներ ունենք, որոնց շուրջը պետք է խոսալ, ես չգիտեմ ձեր հաղորդման այսպես ասենք ֆորմատի մեջ տեղավորումն ասա թե չէ, բայց դրա կարիքը կա, հավատացեք, համաձայն եմ, մենք էլ խոստանում ենք, այո, այո, որ դուք կլինեք մեր տաղավարում, դեռ մենք ավելի լուրջ թեմաների շուրջ բնականաբար կզրուցենք բարեկամներ, ես խոսք եմ տալիս, որ պարոն Սարգսյանը դեռ լինելու է էլի մեր տաղավարում։ Այսօրվա համար երևի թե հյուրասրահ հատվածում այսքանը, շնորհակալություն, եթե հետևում եք մեր ընթացքին։ Իսկ մենք հիմա կմիջվենք կարճ երթական տեսալովակը, որից հետո նորից կլինենք բացենակի տաղավարում, մնացեք մեզ հետ։
Բարեկամներ, Բարձենյակը շարունակում է իր ընթացքը, հիմի պիտի խոսենք օդային տարածությունների մասին, ինչու, որովհետև ես մտածեցի, որ շատ հետաքրքիր փաստ է այն, որ ասենք, երբ մենք բարձրանում ենք ինքնաթիռ, վերջում ծափահարում ենք, ինչից է գալիս, երբ է դա սկսվել, իդեպ շատ վաղուց դա տարիներ առաջ էր այն ժամանակ, երբ մարդիկ մտածում էին, որ երկնքում ինքնաթիռի առկայությունը դա արդեն իսկ վախենալու է, քանի որ այն ժամանակ նրանք մտածում էին, որ աստվածներն են միայն բնակում երկնքում, ու դրանից հետո ինքնաթիռի վերբարձրանալը դա հանճարեղ միտք ու գաղափար էր։ Նաև վախնորդ պաստ։ Հետո բարձրացանոտ հորինեցին մի այլ բան, որ ոչ թե Աստված ապրում է երկինքում, այլ յոթ երկինք վեր է։ Այո։ Հիմա տեսնես յոթերորդ երկինքը ո՞ն է, երբ ենք հասնել այդ յոթերորդ։ Դա մենք երբ երջանկության գագաթնակետում ենք լինում։ Այսինքն այդ վերևներում։ Այո, որ ասում են յոթերորդ երկինքում։ Յոթերորդ երկինքում։ Չոր գրքի հետ կապած բան է հիշում, յոթերորդ երկինք։ Ես գցել ես 7-րդ երկինքի գիրքը, այո, այդպես, այո, դա լինում է, դա տիճան այնքան միայն գիրքն է իր հիշում, գիրքն էլ տպավորվում, մարդկա 7 երկինքն է տպավորվում, դա թե մոտ գիրքը, հետո Թաթուրջան։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, կապ չունի թե ինչքան մարդ է գտնվում, քանի որ խոսեցիր հենց ինքնաթիռից, ես էլ շարունակեմ քո միտքը։ Ինքնաթիռներում հիմնականում հարգելի բարեկամներ, կապ չունի թե ավելի շատ հավատացյալ մարդիկ են գտնվում, թե աթեիստ մարդիկ են գտնվում, հիմնականում նրանք վերջում այն մարդիկ, ովքեր եղել են ինքնաթիռներում, նրանք լավ կիմանան, որ վերջում ինչպես ընդունված է, ծափահարում են, կամ չգիտեմ ինչ են անում, հիմնականում ընդունված էլ չի, պարզապես երբ որ հավատացյալները կամ հավատքիտեր մարդիկ, ովքեր հիմնականում նրանք են ծափահարում, որ լավ բան եղավ, վայր է չկատարեցին, կամ բարձրանոցան օդնորից վայր է չկատարեցին, նրանք հիմնականում այսպես իրենց էմոցիաները նորից արտահայտում են ծափահարության միջոցով, եւ այն մարդիկ, ովքեր նորից չեն էլ հավատում, եւ դրանց համար սովորական բան է, նրանք օրը կարող են երկու անգամ ինքնաթիռ նստեն վայրեր կատարեն, նրանք էլ այսպես ընկնում են այդ էմոցիաների բուրըն դաշտի մեջ եւ սկսում են ինքնաբերաբար ծափահարել, ինձ հետ նման բան եղել է, պետք է լինի, այո, բայց նրանց մոտ դա էմոցիաները էմոցիոնալ դաշտի արգասիկ չէ, այլ պարզապես ընդհանուրի հետ մեկտեղ ելնել է եւ այսպես ընդհանուր ձեւով ինչ-որ ծափահարել, օրինակ կան թատրոններում հին ժամանակներում եղել են կվակլեորներ, մարդիկ, ովքեր հենց վարձու եղել են ծափահարողներ, օրինակ նստել են դարիճի ինչ-որ մեկ երկու անկյուններում եւ իմացել են, որ օրինակ այստեղը պետք է նրանք ծափահարեն, նրանց ասել են, որ օրինակ ներկայացման այս հատվածին, երբ որ կմտնի թագավորը, կծափահարեք, նրանք ծափահարել են, մնացածը մտածել են, որ պետք է ծափահարեն, կամ նրանք այդքան չեն հասկանում, ո՞վ ես, ինչի՞ց հետ եմ մնացի, սկսում են ծափահարել եւ սկսում են բոլորը միանգամից ծափահարել, այսպես գցում են նրանց ռիթմի մեջ, բայց այն մարդիկ, ովքեր ծափարում են ինքնաբերաբար, դրանց մոտ դա էմոցիոնալ դաշտի արգասիք չէ, բայց ռիթմի բաց։ Սկսեցի, գիտես ինչի մասին մտածել, ընկերով հիմա հարսանիք է այդ փաստի մասին, դու պատկերացնում ես, ասենք մեկը գնում է գցում, հետո հաջորդ, հետո տխուր փաստ, թե ինչ է հարսանիք, դա մադրել են իրենց, լավ, համենայն դեպս։ Էներգետիկ դաշտի մեջ եւ գնացել են, դա նույնն է, որ ասում են մեկը անխելք ծովը քար գցեց 10 խելքով չկարեց կարողացան հանել, այո։ Իդեպ, քանի որ խոս գնաց ինքնաթիռների մասին, ասեմ, որ ինքնաթիռների ավիավթարների թիվը շատ ավելի քիչ է, քան սովորական ուղակի տրանսպորտային միջոցների, իդեպ հարցվողների 25%-ը, այո, մտածում է, որ նրանք կարող են ավիավթարի զոհ դառնալ, իսկ ընդհանրը նրանց զոհերի թիվը կազմում է 0.04%, այսինքն շատ ավելի քիչ, քան կարելի է պատկերացնել։ Իսկ ինչ վերաբերում է ծափահարություններին, նաև կարծում եմ, որ այդ ծափահարությունները ոչ միայն այն բանի արգասիքն են, որ ընդհանուրի մեջ լինեն, այլ նաև նրա, որ այդ ծափահարությունները ուղղված են հենց կոնկրետ վարորդին ինքնաթիռի, որը ճիշտ ժամին, ճիշտ ձևով պատշաճ ներկայացրել է նրանց իրենց հարազատներին, ովքեր սպասում էին այնտեղ, ու նրանք ծափահարում են, որ անվտանգ, նորմալ, ամեն ինչ կարգին տեղ են հասել։ Սա շնորհակալության նշան նաև կարելի է համարել, չէ՞։ Օրինակ ես երբ ծափանում եմ, մտածում եմ, որ սա իմ շնորհակալությունն է, շնորհակալությունն եմ հայտնում, պարտադիր չէ գնամ թկածնեմ դուրը, ասեմ շնորհակալություն, որ ինձ նորմալ տեղ հասցրեցիք։ Սա էս ասես, նայ շրջվի, տեսնի եւ խփեք օդին ինչ որ ամպերի։ Ո՞նց կարելի է։ Հաճույք ջան, դա պիտի տեղ հասնի, որ ասես, ոչ ամիկ ես ինչ ես գնա, ասես, գիտեք ցուկ-ցուկ։ Պետք չի շեղել բարոթի էլի ուշադրություն։ Դե ես էլ եմ այդ ասում, դրա համար ավելի լավ է ծափահարես խելոք տեղում դնստած։ Լինենք շնորհակալ եւ լինենք նաեւ շնորհակալ մեր անձի նկատմամբ, եւ մենք մարզենք մեր մարմին է, որպեսի մեզ շնորհակալ ձևով նաեւ կարողանա ծառայել մեզ, որովհետեւ ասում են, ծնենք պարզապես մի սուայրյուն են, որոնք ծառայեցնում ենք մեզ, հարգելի բարեկամներ, պետք է մի քիչ մարզենք մեր մարմին է, ինչի համար էլ մենք հիմա կարաչարտենք կարողության մարզանք։ Դու մարզիր, ես նայեմ, տեսնեմ ոնց ես մարզում։ Չէ, ես կնայեմ, որովհետև իմ աղջիկներ են մարզվելու, իսկ դու կմարզես։ Հաստատ։ Այո։ Ես մտածում եմ տղաներ են մարզվելու։ Դե լավ, արի գրաս աղջիկներին։ Արի։ Արի։
Հարգելի հեռուստադիտողներ, նորից բացենյակի տաղավարում ենք և այս էջի համար ես պարզապես ամենասկզբից ուզում եմ ողջունել մեր տատիկներին, հարգելի բարեկամներ, որովհետև տատիկի դեղատոմսն է մեր մոտ և շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկներին, մաղթում ենք նրանց երջանկություն և երկար տարիներ կյանք և առողջություն, որպեսզի կարողանան միշտ այսպես մեզ տրամադրել ես գեղեցիկ չասեմ, բայց այս հիանալի միջոցները, որոնք մենք կարող ենք ազատվել օրինակ հիվանդություններից և առաջինը, որ մենք այսօր կուզում ենք այսօր ավելի շատ խոսելու ենք, դրանք հիմնականում գործնուկներն են, որոնք այսպես տհաճ են, չէ՞, օրինակ ձերքերին ունենալ։ Ունենալ կարող էի ասել գեղեցիկ, որովհետև գործնուկներից ազատվելու դեպքում իսկապես մենք դառնում ենք գեղեցիկ։ Այո, պրոցեսը գեղեցիկ չէ, հարգելի բարեկամներ, բայց ավարտը վերջն է գեղեցիկը։ Այս մեկը մի քիչ կարելի ասել ոնց որ թե ոնց որ ստանահավատության ինչ-որ միտված վերացման միջոց լինի, բայց ինչևիցե հարգելի բարեկամներ, ասում են ժողովրդական այս մեր դեղամիջոցը, որ գործուկներից վերանալու համար պետք է վերցնել մեկ կարտոֆիլ, մաս բաժանում ենք երկու մասի, մեկ մասը հարգելի բարեկամներ թողում ենք հողի մեջ և այն մեկ մասով այսպես սկսում ենք մեր այդ գործուկների վրա, և երբ որ հոտում է հողի տակ գտնվող կարտոֆիլը, անցնում են նաև գործնուկները։ Լուրջ։ Բայց ես հենց նոր մի բան եի մտածում այսպես խոսալու ընթացքում։ Չնայած չես գործնուկ։ Ես հենց նոր խոսալու ընթացքում մի բան եմ մտածում։ Բա որ դնում ես օրինակ այդ պիսած կարտոլը հողի մեջ, չի փթում եւ սկսում։ Ցելում է։ Այո, ցելում է ծախսը։ Չեմ, ասլան դու հարցի արգելի բարեկամներ, այնպեսի կերտ արեք, որ հոտի։ Կամ այնպես արեք, որ հոտի։ Այո։ Կարող եք այդ փոքրիկին միշտ այդ պետ տանել կարիքները, որպեսի հոտի։ Վայ, տատու։ Որանա ես կասեի։ Գնանք առաջ, տեսնենք հաջորդ դեղատոմս այսպես ասած գործնուկների դեմ որն է, և այսպես գործնուկները վերացնելու ամենատարածված ձևերից մեկը հետևյալն է. գործնուկներով պատած ոտքերը շոգի հարել խմելու սոդայով և օճառով հագեցված ջրում։ Չորացնելուց հետո մի փոքր կտոր հում միս դնել յուրաքանչյուր գործնուկի վրա, սպեղանիով ամրացնել ու վիրակապել, մի քանի օր վիրակապը չարցակել, որպեսզի վերքը չխոնավանա, վիրակապը արցակելուց հետո կրկին ոտքերը շոգի արել խմելու սոդայով ու օճառաջրով, այնուհետև փափկած ու խորշոմած գործնուկները հեռացնել առողջ հյուսվածքից, եթե գործնուկները մեծ են և հեշտությամբ չեն անջատվում մաշկից, գործողությունը կրկին կրկնել։ Իսկ ես սա հաստատ կօգնի։ Այո, և հաջորդ հարգելի բարեկամներ, գործուկները վերացնելու համար կա մի այսպիսի տարբերակ, վերցնում եք վայրի սինձը, հարգելի բարեկամներ, այսպես շախախում եք, սարկում եք մեկ զանգված, կապում եք ձեր գործուկների վրա և առավոտյան լվանալ, այդ գործողությունը կատարելուց 10 անգամ և գործուկները կվերանան։ Հեշտ միջոց է։ Վայրի սինձ, չկան գործուկներ։ Այո։ Ձեր ընտրանքը, սինձ, հանդի սինձ։ Չոլի, չոլի սինձ։ Չոլի սինձ։ Ու ինձ դու ճապոներն ես խոսում։ Որտեղ դու կան կարող եք։ Եվ այսպես արգելի բարեկամներ, գործնուկներից վերացանք, գնանք մեջ։ Ուր։ Ընդմիջմանը, որից հետո նորից կլնենք մացինակի, տաղոմ ինձ դուք մնացեք մեզ հետ, որովհետև… Չոլի սինձ։ Չոլի սինձն է մեր եսուրին։ Պանդաբում էր եթերում ավելի ճիշտ։ Պանդաբում ենք, որից հետո կլնենք նորից պացինակի տաղավարում մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, բացենյակը սիրով շարունակում է իր ընթացքը, ու թեև մենք կամաց-կամաց մոտենում ենք ավարտին, սակայն այստեղ մի քանի հետաքրքիր փաստեր ենք ես ու Թաթուլը գտել, պատճառներ, թե ինչու դուք պետք է չհանձնվեք ընդհանրապես։ Հիմա տեսնենք առաջինը որն է, քանի դեռ դուք ողջ եք, դուք պետք է չհանձնվեք, այսինքն միակ հարգելի պատճառը, որ կարող եք հանձնվել, դա մահն է։ Դա հավերժպես հարգելի պատճառ։ Մնացած բոլոր դեպքերում արեք ամեն ինչ, որպեսզի դուք դուրս գաք իրավիճակից և դուրս գաք հավուր պատշաճ, ինչպես ասում են։ Եվ եղեք իրատես, հարգելի բարեկամներ, երկրորդը, որ պետք է ձեզ ներկայացնեմ, առաջին անգամից ինչ որ մի բան կանեք կամ գաղթեք կամ կսովորեք, դրանք այնքան էլ իրատեսական չեն, որովհետև կարող է առաջին անգամը, հիմնականում ինչպես Սևակն է ասում, առաջին սերը միշտ կուտ է գնում, այնպես որ առաջին բանը, որ կարող եք հաղթահարել կամ սովորել, դրանք էլ կարող են կուտ գնալ և չստացվել, պետք է լինել իրատես, ճիշտ գնալ ձեր ուժերը և այնուհետ ձգտել այն ամենին, ինչ որ ցանկանում եք։
դուք շատ ավելի ուժեղ եք, քան դուք մտածում եք, այսինքն եթե ունեք մեկ անհաջողություն, ապա դա չի նշանակում, որ դուք պետք է կանգնեք կես ճանապարհին եւ այլևս չցանկանաք առաջ գնալ, իհարկե ոչ, միանշանակ ոչ, անգամ 100,000 փորձից հետո դուք պետք է գնաք առաջ, որպեսզի կարողանաք հասնել ձեր նպատակին, որովհետեւ եթե այդպես լիներ, այ ինչպես ստեղծվեց լամպը, 1000 փորձից հետո, պետք է 999 անգամ փորձ չարվեր, որպեսզի 1000-րդ անգամ մենք ստանայինք լամպը որպես այդպիսին տեխնիկա այսօրվա համար։ Լավ ասացի։ Դասեք ինչ համեմատություն էր։ Ես ցուցադրեք ինքներդ ձեզ, հարգելի բարեկամներ, եթե չեք ուզում լինել հայտնի, դա չի նշանակում, որ դուք չեք կարող ձեզ ցուցադրել եւ միանգամից հետ քաշվեք, ապա առաջարկում են մեր հոգեբանները, որ դուք պետք է դուրս գաք այդ կարծաթրիպերից եւ եթե հարկ եղել եւ պետք է որ դուք ձեզ ցուցադրեք աշխարհին եւ ցույց տվեք ձեր հնարավորությունները եւ մտքերը մի եղեք մեքենայացված, որպեսզի պարզապես կատարեք հրամանները, այլ պարզապես պետք է դուք դուրս գաք ձեր կարծաթրիպից եւ ցուցադրեք ձեզ աշխարհին եւ ասեք, որ ես կարող եմ սա, դա ոչ թե ցուցամոլ ությունը, այլ պարզապես ձեր եսի ինքնարժեքի բարձրացում, եթե չեք անում դա, դա նշանակում է, որ դուք հանձնվում եք եւ ավելի շատ հետ եք գնում, քան առաջ։ Այ հաջորդ միտքը հենց ծերտ կապ ունի քո ասացի հետ, Թաթուլ, պետք է անել այն ամենը, ինչը գտնում եք, որ կարող եք, անգամ եթե գտնում եք, որ չեք էլ կարող, բայց ուզում եք հասնել դրան, ապա դուք պարտավոր եք փորձել, որովհետեւ եթե դա գոնե մեկ անգամ արվել է ինչ-որ մեկի կողմից, ապա դուք ինչով եք վատը նրանից, դուք դիևս կարող եք, հաստատ կարող եք, միանշանակ։ Ձեր կյանքում շատ կլինեն դեպքեր, երբ որ ինչ-որ մարդիկը համոզեն, որ դու գերազում ես անհնարին է, որ դու չեք կարող հասնել դրան, ախր դա շատ դժվար է, ախր դա ով է արել, ախր դու ինչ, մի նորմալ բան։ Այսպիսի շատ արտահայտությունների կհանդիպեք, հարգելի բարեկամներ, բայց դրան պետք չէ հավատալ, ինչպես ասում են, մի դավաճանեք ձեր երազանքներին եւ ձեր սկզբունքներին, մնացեք ձեր երազանքներին իրատես եւ փորձեք հասնել դրան, որովհետեւ դա ձեր երազանքն է, ոչ թե հարևանի հետ ինչ է։ Նամանդային։ Իսկ հետո հարևանը կհապարտանա ուղարկի նրանով, որ դուք նրա հարևանն եք, այսպես ասենք։ Հետո դու թույլ տվեք մարդկանց, որպեսզի նրանք ձեզ օգնեն, խոսքս իհարկե հարազատների, ընկերների եւ այն մարդկանց մասին է, ովքեր իսկապես մտահոգ են ձեզ համար։ Եթե նրանք հանդիսանում են ձեր ոգեշնչման աղբյուրը, ապա թողեք, որպեսզի նրանք ամեն ինչ անեն, որպեսզի դուք առաջարժվեք, իմանալով, որ սատար կա ձեր մեջքի հետևում կանգնած, ու դուք կարող եք հենվել հանգիստ ձեր ընկերների, ձեր հարազատների, ձեր բարեկամների վրա։ Եվ հարգելի բարեկամներ, կան մարդիկ, ովքեր ավելի վատ դրության մեջ են գտնվում, քան դուք կարող եք գտնվել, եթե ինչ-որ մի բան է պատահել ձեզ եւ դուք մտածում եք, «Ախ, ինչ եղավ, ես ամենադժբախտ մարդն եմ», մի մտածեք այդպես, որովհետեւ հաստատ ձեզանից վատը կա։ Եթե դուք կորցրել եք մեկ թևը, մտածեք, որ կարող եք նաեւ երկրորդը կորցնել, ինչ լավ է, գոնե մեկն եմ կորցրել։ Շատ վատ դաժան բան ասաց, չէ՞։ Ճիշտ է, շատ կոպիտ օրինակ բերեցի, հարգելի բարեկամներ, բայց դա իրականում հենց այդպես է, որովհետեւ մարդիկ գտնվում են մի այնպիսի իրավիճակի մեջ եւ մտածում են, որ դեպրեսիային ապրում եւ ասում են, «Ահա, ես էլ չեմ բուժվի, սա է վերջը, սա այն վերջն է»։ Ոչ, ավելի վատ դրություններ կան եւ մարդիկ կան, ովքեր ավելի դաժան են տանում այդ ամեն ինչը։ Պետք է պարզապես նորից իրատես լինել եւ ճիշտ գնահատել իրավիճակը եւ շուտ դուրս գալ այդ դեպրեսիոն իրավիճակից։ Ահա, անցնենք առաջ, երբ դուք կհասնեք ձեր նպատակին, նրան ինչի ձգտում եք, դուք այդ ժամանակ կարողանաք իհարկե օգտակար լինել եւ օգնել ինչ-որ մեկին, իսկ դա շատ լավ բան է, նշանակում է այն, որ Թաթուլն ասում էր, որ երբ հարևանս մեքենա է առնում, դա էլ այլ դժբախտություն է, ես հակառակը կարող եմ ասել, դա էլ այլի երջանկություն է, որովհետեւ այդ դեպքում գոնե կարողանա ինչ-որ կերպ քո հարևանը այդ պահին, երբ դու նրա կարիքը շատ ունես, քեզ օգտակար լինել, ինչու ոչ։ Եվ վերջում, հարգելի բարեկամներ, սա ինձ թվում է ամենակարևորներից մեկը։ Դուք արժանի եք երջանկության, երբեք մի թույլ տվեք, որ ինչ-որ մեկը գա որոշի, թե դուք երբ եք լինելու երջանիկ եւ ոնց կարող եք լինել երջանիկ։ Մտածեք եւ արվեք ձեր կյանքի հետ այնպես, ինչպես դուք եք ուզում, եւ դուք արժանի եք երջանկության։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ ինչ-որ մեկը պետք է գա, ասի, «Ահա, դու վատ մարդ ես, դու պետք չէ որ լինես երջանիկ»։ Եղեք երջանիկ, հարգելի բարեկամներ, հաճախ ժպտացեք, ամենակարևոր բանը, որպեսզի ձեզ չուզողները տարակվեն, այնտեղ տեսնեն, որ դուք միշտ երջանիկ եք, եւ պարզապես կյանքին նայեք վարդագույն արթնոցներով, ինչպես սիրում են ասել։ Բայց դա միշտ ասվում է, Թաթուլ ջան։ Դե ձմեռանը մի քիչ լավ չէ, կարող եք նույնիսկ վատ տեսնել, բայց ամռանը նայեք վարդագույն արթնոցներով։ Ամեն դեպքում նայեք աշխարհին, իրոք շատ ջպիտով, շատ ջերմությամբ, ու թող այդ ջպիտն ու ջերմությունը փոխադարձվի անպայման։
Սա այն է, ինչ մենք առաջարկում ենք ձեզ օրը սկսելու համար, հարգելի հեռուստատեղներ, օրը սկսեք Երջանի գլիցքերով, օրը սկսեք մտերիմների հետ շփվելով, զանգահարեք միմյանց և աշխատեք զսպել ձեր էմոցիաները, որպեսզի ոչ մեկին չվնասեք, ինչպես իմ գործընկերուհին է սիրում անել։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այսօր մենք ավարտում ենք մեր այսօրվա բաց սենյակի եթերը, ձեզ հետ աշխատեցին Երան և Թաթուլը, իսկ մենք մաղթում ենք ձեզ բարձր տրամադրության փոշ։ Շնորհակալություն, որ հետևում եք մեր ընթացքին։